Շնորհակալություն։ Իսկապես շատ կարևոր եւ շատ բուրըն քննարկումներ ենք ունեցել այս 6 ամիսների ընթացքում։ Օգտվելով առիթից ես ցանկանայի շնորհակալություն հայտնել մեր եւ Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունների մեր գործընկերներին, որովհետեւ ապրիլյան հանձնաժողովի աշխատանքները հենց առաջին իսկ նիստից, երբ որոշումը կայացվեց, մենք աշխատել ենք ունենալով կոնսենսուս, մենք որևէ քաղաքական ենթատեքստ չի եղել, չկա եւ չի լինելու։ Այս ամիսներին մեր հանձնաժողովի մասին ինչ ասես ասեցին, փորձեցին տարբեր տեղերով, վարքաբեկիչ նյութերից մինչև ֆեյքերի գրողներ եւ այլը, բայց հանձնաժողովը կարծում եմ պատվով անցավ այդ 6 ամիսները եւ ինչպես եւ որոշված էր քաղաքական որևէ շարունակումների մենք կարծում եմ պատճառ չտվեցինք եւ խնդրում ենք ազգային ժողովին եւս 6 ամսով երկարացնելու, որովհետեւ իսկապես ծավալը շատ մեծ է, աշխատանքներ դեռևս ունենք անելու եւ վստահաբար այս ամբյոնից եւս մի անգամ վստահեցնում ենք, որ որևէ քաղաքական շարունակումների պատճառ չի հանդիսանալու մեր եզրակացությունները։ Եզրակացությունները հիմնված են լինելու միմիայն փաստերի վրա եւ արտացոլելու են իրական պատկերը։ Ապրիլյան քննիչ հանձնաժողովը որևէ մեկին պատժելու համար չի ստեղծված։ Ապրիլյան քննիչ հանձնաժողովի աշխատանքներից հետո մենք զինված ուժերին տալու ենք փաստաթուղթ, որը ել ավելի է ուժեղացնելու մեր զինված ուժերը եւ բարձրացնելու մարտունակությունը։ Բայց եթե որևէ մեկի մեղքը պարզվի, մենք դիմելու ենք իր ապա համակարգին եւ բոլոր այն մարդիկ, որոնք կարող են իհարկե չխախտելով ամեղության կանխավարկածը ունենալ բաստողումներ, որը բերել է տարածքների կորուստի եւ զոհերի, միանշանակ պատասխան են տալ։ Շնորհակալություն։